Merkevicek, Merkevicek. Ես Այո, ես չեմ կարող կեղծիկը ընդունել, որովհետև ես ինքս պայքարել եմ, ապստամբել եմ Հայաստանի Հանրապետությունում Սերժիկի հաստատած կեղծիկները մաքրելու։ Բայց ոչինչ, 4 տարի 8 ամիս հետո պայքարից հետո ես ապացուցեցի, դեռևս բոլորս անելիքներ ունենք, որպեսզի վերջնական արդարությունը հաստատվի Հայաստանի Հանրապետությունում։ Իհարկե բողոքարկելու եմ։ Երբ որ դուք անազատության մեջ էիք, Պավել Մանուկյանը ընդհատվում էր, որ սպանության հեղինակը դուք չեք, երբեմն նրան դրա համար նաև քննադատություններ էին արժանացնում։ Ի վերջո դուք կարող եք այս պահին փաստել, ով էր ոստիկանի սպանության հիմնական մեղավորը։ Դուք ասում եք, որ դուք չեք։ Այդ հարցը Պավել Մանուկյանին կտաք, ինչ եմ ուզում ասեմ, բոլորից շնորհակալությունը, որ պայքարել է իմ արդարության և ազատության համար, բոլոր ովքեր որ բանտում են, ցանկանում եմ արդարություն և շուտապույտ ազատություն, և ուզում եմ ասեմ, դեր պայքարը առջևում է, բոլորս պետք է պայքարեն, քանի որ մենք Արցախում շատ մեծ կորուստ ունեցանք և հայրենիքի մի մասը կորցրեցինք, որոշ մարդիկ ասում են դա տարածքներ, հողեր, ես այդ մարդկանց միշտ ասում եմ և ասելու եմ, դա ոչ տարածք է, ոչ էլ հող է, դա հայրենիք է։ Իսկ մնացած մասերով հիմնովին Մամլու ասուլիս գրավիրենք, մնացած փակագծերը բացելու, ապագա քաղաքական գործունեությունը, ապագա պայքարի անպայման ես քաղաքականության մեջ պարտավոր եմ մտնելու, որովհետև ես անելիք ունեմ իմ պետության, իմ ժողովրդի համար, դերևս որոշված չի ինչ տեսակ ենք մտնելու, ոնց ենք պայքարելու, բայց կհայտնեմ, կիմանաք անպայման, ես գտնում եմ, որ իմ նման տղաներ պետք է շատ լինեն, որպեսզի կարողանանք հայրենիքը մաքուր պահենք աղբից և մնացած տեսակ մարդկանցից։ Եթե կարելի կրկին անդրադառնալու մեղադրանքի, դուք կարող եք ասել, ով էր ոստիկանի սպանության հեղինակը, դուք գոնե տեսել եք, թե ինչ պայմաններ ունենա։ Այդ հարցը թողեք չպատասխանենք հիմա, բողոքարկենք մանրամասն, հետո կանդրադառնանք դրան։ Շատ ճիշտ։ Շատ կարճ ժամանակ հետո։ Այդ դրանից